Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության համապատասխան ծառայությունների ձեռնարկած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներով, ինչպես նաև նախապատրաստվող նյութերով, փաստական տվյալներ են ձեռք բերվել առայն, որ 2021 թվականի սեպտեմբերի 29-ին և 2021 թվականի հոկտեմբերի 15-ին Phoenix Med սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության ներկայացուցիչները Պաշտպանության նախարարության Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի անձնակազմից COVID-19 համավարակի հայտնաբերման հետազոտության համար իրականացրել են ընդհանուր 62 նմուշառումներ, ինչից հետո համապատասխանաբար 2021 թվականի հոկտեմբերի 4-ին և 2021 թվականի հոկտեմբերի 18-ին վերջիններից տրամադրել են Biomed սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության ձևաթղթերով պաշտոնական այլ փաստաթուղթ հանդիսացող COVID-19 համավարակի փաստացի առանց ՊՇՌ մեթոդով լաբորատոր հետազոտության բացասական տվյալներով կեղծ պատասխաններ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 325-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, այն է փաստաթղթեր, դրոշմներ, կնիքներ, ձևաթղթեր, տրանսպորտային միջոցների պետհամարանիշներ կեղծելը, իրացնելը կամ օգտագործելը 2021 թվականի նոյեմբերի 9-ին Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունում հարուցվել է քրեական գործ։